Պարոն Մկրտչյան, նաև շարունակվում են մեղադրանքներ հնչել երրորդ նախագահի հետ կապված, մենք բազմիցս անդրադարձել ենք։ Ամենամեծ սրիկաներն են, դրանք բերին երկիրը այսօրվան ու շարունակելով էլ արդեն շարունակում են Հայաստանը կործանել։ Արցախը, որ այսօր չկա, որ այսօր թուրքերի ձեռն է, բայց մենք դա հետ ենք բերելու։ Արցախի էջը փակված չի։ Բայց որ այսօր թուրքերի ձեռն է, այդ դրանց պատճառով է։ Դրանք ավելի մեծ սրիկաներ են, քան Նիկոլ Փաշինյանը իր կապան։ Այդ դրանք ինչ են ասի, չեմ լսի, ասեք մի հատ արձագանքի մեծ նոր ասածներին։ Ինչ են մեղադրում։ Բոլորը սրիկաներ են, ազգի համար մեկ դավաճանները այդ հակասերժական տականքներն են, ովքեր որ Սերժ Սարգսյանին հələ մինչև այսօր քննադատում են։ Տեսեք, օրինակ ընդդիմության դիրքերից հանդես եկող որոշ հատված ասում են, որ այ եթե հանրապետականը, այսպես որպես վարչապետ իմպիչմենտի թեկնածու Դավիթ Համբարձումյանին չառաջադրեր, այս ամենը տեղի չէր ունենա, որովհետև նստենք տունը, սպասենք, թե ոնց են Հայաստանն էլ հանձնում, նստենք տունը, ոնց որ Արցախը հանձնին, տենց էլ նստենք տունը, պետք է պայքարենք, պայքարը, բայց չպայքարենք, իրանք ոչ թե տես պետք է ասեն, այլ իրանք պետք է գան միանան իմպիչմենտի, որ իմպիչմենտը հաջողի։ Հենց Դավիթ Համբարձումյանին որ բռնեցին, այդ դրանով երևաց, որ այո Սերժ Սարգսյանի քայլը շատ ճիշտ էր։ Խի բախի չեն Պողոս Պետրոսի բռնում։ Խի հենց Դավիթ Համբարձումյանին կամ խի հենց Իսպանիան, որտեղ տեսան որ հաջողում է։ Դե եկեք կպեք դուք էլ Սերժ Սարգսյանին, կպեք Հանրապետականին, շարունակենք իմպիչմենտը։ Մինչև ընտրությունները կարող է Հայաստան չմնա։ Կամ ընտրություններից հետո ոնց են հաղթել ընտրությունները այդ ուժերը։ Մի հատ ինձ ասեք էլի, ոնց են պատրաստվում։ Մի հատ հարցի թող իրանք պատասխանեն, որ ընտրություններով Նիկոլ Փաշինյանը կեղծելու է, թիվը իր ուզած թիվը գրելու է, ինչ է կանելու։ Մի հատ թող ասեն ինչ են անելու։ Պետք է հետընտրական process չէ ձևավորեն։ Հիմա ձևավորեք այդ process-ը։ Պետք է ժողովրդին հանեն փողոց հանեն ոտի, չէ, հիմա արեք։ Արցախեն հանձնե չեք անում, ընտրություն կեղծելու համար ժողովրդին հանեք ոտի։ Հիմա բերեք կպնեք։ Նորից եմ ասում, ավելի հեշտ է 20 պատգամավոր ԿՊ-ից բերել, քան ասենք հազարավոր, տասնյակ հազարավոր կամ 100,000-ավոր ժողովուրդների հանես փողոց ու շաբաթներով պահես։ Մեր ժողովուրդը ցուցած է որ փողոց եթե դուրս գալի մի օր է դուրս գալի ու պրիտոմ հելնում կանգնում։ Գործողություններ չի անում։ Մի օր, մյուս օրը հիասթափվում է։ Հիմա դուք կարաք շաբաթներով, ամիսներով, միգուցե նաև 100,000-ավոր ժողովուրդների հանեք ոտի։ Դա շատ դժվար է, բայց 20 հատ պատգամավոր ԿՊ-ից բերելը շատ ավելի հեշտ է համեմատած դրան։ Ես սա կասեմ, իսկ դրանք, որ ասում են Դավիթ Համբարձումյանին թող չդնեն, իսկ իրանք ինչ են առաջարկում, նստենք մեռնենք, հա չպայքարենք, բայց պայքար է։